չեն սիրել երեխաներ։ Դասերից հետո դուք միացել եք առաջին ալիքին, իսկ դա նշանակում է, որ շատ շուտով լսելու եք մի հետաքրքիր պատմություն հայ մեծերի մասին։ Իսկ դասերից հետո ձեզ հետ ենք մենք Նատալին եւ Արաքսը։ Իսկ հաղորդման երկրորդ հատվածում մեզ կփոխարինի Հայկը։ Նա ձեզ կտեղեկացնի տեխնոաշխարհի վերջին նորությունները եւ կզրուցի իր հյուրի հետ։ Վերջում ես ու Արաքսը կզրուցենք մեր տաղանդավոր ընկերոջ հետ։ Նատալի, ես ուզում եմ քեզ մի պատմություն պատմել, իսկ դու փորձիր բացատրել դրա իմաստը։ Լավ։ Ծովի գորտերը խորհուրդանելով որոշում են դուրս գալ եւ բոլորի նման ապրել ցամաքում։ Մի ծեր գորտ խորուրդ է տալիս դուրս չկալ, իմանալով բնավորության թերությունը, որ վախկոտ են, եւ ասում է. հանկարծ կարող է դուրս գաք եւ սարսափելով ետ դառնաք եւ ամբողջ աշխարհը կիմանա մեր բնավորության թերությունը։ Լսեցին խորուրդը, դուրս չեկան։ Բնականաբար ոչ, դուրս եկան եւ ոտնաձար լսելով սարսափած փախան եւ խորասուզվեցին ծովի հատակը։ Դե Նատալի, խնդրեմ, բացատրիր, ինչ էր նշանակում սա։ Պետք է մեծերին լսել։ Նատալի, միանշանակ պետք է մեծերին լսել, բայց այստեղ կա նաև ուրիշ իմաստ, որ երբ ինչ-որ գործ է սկսում, պետք է ծանրութ հետևանես սեփական կարողություններդ։ Իսկ սա ի՞նչ պատմություն է, Արաքս։ Սա Արաք է, փոքրիկ պատմություն, որը ուսուցողական է։ Արաքը պետք է կարևոր ասելիք ունենա, Արաքը կարդալուց հետո պետք է ինչ-որ բան սովորել։ Հայ անվանի արակագիրներից է Մխիթար Գոշը, իսկ վերը նշված Արաքը հենց նրան է պատկանում։ Իսկ Մխիթար Գոշը շատ արակներ է գրել։ Առհասարակ հայ գրականության մեջ արակները հայտնվել են Մխիթար Գոշի շնորհիվ։ Նա ունի հավաքածու, որտեղ կա 190 արակ, բոլորն էլ շատ հետաքրքիր են, կարող ես կարդալ։ Անպայման կկարդամ։ Իսկ միգուցե այսօր Մխիթար Գոշի կյանքին ծանոթանանք։ Ծանոթանանք, գնացինք։ Մխիթար Գոշը ծնվել էր Գանձակում։ Չափահաս դառնալով նա ձեռնադրվեց կուսակրոն քահանա, ապա երկար տարիներ անց դարձավ վարդապետ, այսինքն արժանացավ ժամանակի ամենաբարձր գիտական կոչմանը։ Սակայն Մխիթար Գոշը դրանով չբավարարվեց։ Նա գնաց Կիլիկիա, Սև Լեռան հրճակավոր վանքերը եւ թաքցնելով իր վարդապետական կոչումը, կորացրեց գիտելիքները։ Այստեղ նա երկրորդ անգամ ստացավ վարդապետի կոչումը։ Ապա Մխիթար Գոշը վերադարձավ հայրենիք եւ նրա իմաստության լուրը տարածվեց ամբողջ երկրում։ Գոշը հաստատվեց Գետիկ վանքում։ Երբ երկաշարժի հետևանքով գետիկը կործանվեց, Մխիթարը հիմնադրեց նոր գետիկ վանքը, ուր եւ բնակվեց մինչեւ իր կյանքի վերջը։ Նոր գետիկ վանքը հիմա կա, Արաքս։ Կա, եւ ինչ որ բանից հուշում է, որ դու այնտեղ եղել ես։ Չգիտեմ։ Դա նույն գոշավանքն է, կարծում եի կգուշակես։ Մխիթար Գոշի մահից հետո իր իսկ հիմնած նոր գետիկ վանքը վերանվանվեց Գոշավանք։ Ճիշտ որ ես այնտեղ եղել եմ եւ զբոսավարը խոսում էր օրենքների գրքի մասին, որը Մխիթար Գոշն էր գրել։ Հասանք ամենակարևոր եւ հետաքրքիր կետին։ Մխիթար Գոշը գրել է հայ իրավունքի հուշարձանը, դատաստանագիրքը։ Այսինքն, Մխիթար Գոշը հիմնել է առաջին օրենսգիրքը, օրենքներ, որոնք պետք է բավարարեին հայ հասարակության բոլոր անդամների իրավունքները։ Լսենք դատաստանագրքի ստեղծման պատմության մասին։ Սկսվել էր երկրի ազատագրումը Սելջուկ թուրքերից եւ հայոց պետականության վերականգնումը։ Զենքն արել էր իր գործը, ազատվել էին Հայաստանի հյուսիսային շրջանները եւ հաստատվել էր Զաքարյանների իշխանությունը։ Մխիթար Գոշը սկսեց անխոնջ աշխատել, իրավական հող նախապատրաստելով վերականգնվելիք հայոց թագավորության համար։ Նա շատ կարևոր գործ արեց գրելով հայոց պետականության հիմնական օրենքը՝ դատաստանագիրքը։ Դժբախտաբար, իրադարձությունների բերումով հայոց թագավորությունը չվերականգնվեց, սակայն նրա կատարած աշխատանքն ապարդյուն չանցավ։ Դատաստանագիրքը դարձավ երկրի գլխավոր օրենսդրությունը և կիրառվեց Կիլիկյան Հայաստանում և հայկական այլ գաղթօջախներում։ Գոշը դեռ այն ժամանակ հասկանում էր, որ օրենքները երբեք չեն կարող կատարյալ լինել։ Ժամանակի, միջավայրի և իրադարձությունների պատճառով օրենքները մշտապես ենթակա են փոփոխման, լրացման և կատարելագործման։ Հիմա պատկերացնում ես, ինչքան մեծ աշխատանք է կատարել Մխիթար Գոշը։ Այո, իսկապես, գիտես իմ բարեկամներից մեկ նրավաբան է։ Նա հաճախ է ասում, որ մի օրենք գրելու համար մի քանի ամիս և տասնյակ մասնագետներ են պետք, բայց Մխիթար Գոշը միայնակ մի ամբողջ օրենքների գիրք է գրել։
Այո, պետք չէ այսքանով սահմանափակվել, պետք է տանը եւս ուսումնասիրել մեծերի կյանքի մասին։ Ի դեպ ասեմ, Մխիթար Գոշի գործունեությունը գնահատվել է ըստ արժանվույնս։ 1993 թվականին սահմանվել է Հայաստանի Հանրապետության Մխիթար Գոշի մեդալ։ Բարև, ես Հայկ Սիսերյանն եմ։ Հուսով եմ, որ դուք այսօր ինձ սպասում եիք դասերից հետո առաջին ալիքի եթերում։ Հիմա հարմար տեղավորվեք, քանի որ ես ձեզ ունեմ շատ հետաքրքիր բան պատմելու։ Այս օրերին շատ ենք լսում անօթաչու թրչող սարքերի մասին։ Ի դեպ, դրանց կարճ անվանում են ATS։ Իսկ գիտեք թե ինչ է դա։ Դա առանց անձնակազմի թրչող սարք է, որը կառավարվում է հերվից։ Այն նման է փոքր ինքնաթիռի, որը չունի օթաչու։ Կան տարբեր տեսակի ATS-ներ, բայց այսօր ես ձեզ կպատմեմ ամենանոր եւ հետաքրքիր տեսակի մասին։ Արդեն գիտենք, որ տեխնոլոգիաներն աշխարհում շատ արագ են զարգանում։ Սա վերաբերվում է նաև անօթաչու սարքերին, որոնց օգնությամբ կարելի է նկարահանումներ կատարել, հետախուզել տարածքներ եւ այլն։ Այս անօթաչուն ունի արհեստական բանականություն, ինչը հնարավորություն է տալիս նրան ինքնուրույն որոշումներ կայացնել եւ նպատակակետեր դնել։ Այն կարող է գոյատևել ցանկացած միջավայրում՝ օդում, ցամաքում, բարձր ջերմության մեջ եւ անգամ աղի ջրերում։ Այս անօթաչու թրչող սարքը լիցքավորվում է հոսանքով եւ դիմանում 100 րոպե։ Տեսնում եք, չէ՞, թե ուր կարող է հասնել մարդկային երևակայությունը։ Մենք ամեն ինչ կարող ենք, միայն թե ունենանք ցանկություն եւ աշխատասիրություն։ Իսկ հիմա ես ձեզ ներկայացնեմ եւս մի նախանձելի նորություն։ Վստահ եմ, շատերդ եք այդ մասին մտածել։ Աշխարհում ստեղծվել է առաջին ծալվող էկրանով նոթբուք պլանշետը։ Այն ունի 13.3 դյումանոց էկրան, որը կարելի է հանգիստ ծալել եւ վերածել գրքի կամ պլանշետի։ Նայես թե դուք որն եք նախընտրում։ Այս հրաշք նոթբուքը կարող է ծառայել նաեւ որպես լիարժեք համակարգիչ, աշխատելով Windows 10 ծրագրով։ Դրա ամբողջ մակերեսը կազմված է 2K հզորությամբ սենսորային էկրանից, որը ցալվում է եւ թույլ տալիս բացել, փակել, շրջել վիրտուալ ստեղնաշարը։ Կարող եք օգտագործել նաեւ իսկական ստեղնաշարն ու մկնիկը։ Այն հեշտությամբ վերածվում է նաեւ պլանշետի, որն ունի նաեւ հենակ հեշտ աշխատելու համար։ Սիրելի երեխաներ, ես ձեզ արդեն ասել եմ, որ դուք կարող եք նույնպես ստեղծել նոր բաներ, անել նոր գյուտեր եւ օգտակար լինել մեր հայրենիքին։ Դրա համար պետք է միայն գնալ երազանքների ետևից եւ աշխատել, աշխատել, աշխատել։ Այսօր իմ հյուրն է Արսեն Սարգսյանը։ Արսենը ընդամենը 9 տարեկան լինելով արդեն հասցրել է ունենալ մեծ հաջողություններ տեխնոլոգիաների աշխարհում։ Նա ուսումնասիրելով մեխանայական ուսուցումը, նույն ինքը machine learning, ստեղծել է մի ծրագիր, որով համակարգիչը կարողանա տարբերակել ծաղիկը ծառից կամ օրինակ մատիտը ռետինից։ Եվ հիմա արդեն կծանոթանանք նրա հետ։ Ողջույն Արսեն։ Ինձ կպատմես, թե ինչպես սկսեցիր հետաքրքրվել տեխնոլոգիաների ոլորտով եւ քանի տարեկան էիր։ Ես 7 տարեկան սկսեցի զբաղվել իմացնել ինչ է Scratch-ը, սկսեցի զբաղվել Scratch-ով, փորձում խաղեր սարքել։ Իսկ ինչ է Scratch-ը։ Scratch-ը ծրագիր է, որով խաղեր ես սարքում։ Այսինքն դու հիմա կարողանում ես խաղեր ստեղծել։ Հա, կամ անիմացիաներ, կամ պատմություններ, այնպես հետաքրքիր բաներ։ Իսկ որտեղից դու իմացար այդ ծրագրի մասին։ Ես գնացել եմ MyCenter, այնտեղ ինձ ասացին Scratch-ը ինչ է, սկսեցի այնտեղ պարապել, ես սկսեցի տանել, փորձում եի իմանալ ինչ է Scratch-ը 0-ից։ Ես սկսեցի սարքել խաղեր։ Դու նաև սովորեցիր մեխանիկական ուսուցումը։ Կասես, դա քեզ ինչ տվեց, ինչ հնարավորություններ տվեց։ Դա տվեց ինձ իմանալ, օրինակ, որ ես միջոր բան եմ ցույց տալի, ես իմանում եմ, որ այդ համակարգիչը ճիշտ է ասում կամ սխալ, այտենց հնարավորություն իմացա, որ նա գուշակ կարողանում է համակարգիչը գուշակել ինչ ապրանք է։ Իսկ հեշտ է սովորում այդ ամենը, թե շատ երկար աշխատանք է իրենից պահանջում։ Դե շատ երկար չեմ, շատ քիչ էլ չեմ, միջին։ Իսկ ինչ որ մեկը կա, որ քեզ օգնում է այս ծրագրերը սովորելուց կամ ինչ որ խաղերը ստեղծելուց, թե ամբողջությամբ ինքդ ես անում։ Երբ ես արդեն սովորեցի անել, ես սկսեցի ինքս անել մենակովս։ Գիտեմ, որ դու նաև սիրում ես ռոբոտաշինությունը եւ զբաղվում ես ռոբոտաշինությամբ։ Ինչ մտքեր ունես ռոբոտները ստեղծելու։
օրինակ որ ինքը մարդկանց բուժի, կամ էլ օրինակ մարդկանց շինարարությամբ օգնի։ Այսինքն այնպիսի ռոբոտներ, որ միշտ մարդկանց կօգնեն։ Այդ ժանրի մեջ ես ուզում ստեղծել այդ ռոբոտները։ Գիտեմ, որ ուզում ես նաև ինչ-որ ռազմական, պատերազմական ռոբոտներ ստեղծել։ Կպատմես այդ մասին։ Ուզում եմ, որ իր ինքը չզոհվի, ինքը շատ մեկ-մեկ զոհվի, որ հետո… Այսինքն պատերազմական ռոբոտները զում ստեղծել։ Ինչ են անելու այդ ռոբոտները։ Կռվելու են, գնալու են, հարձակվում են, սահման ընգրավելու։ Մարդկանց փոխարեն ռոբոտներն են կռվելու։ Թե չէ դենց ազդիվ չի լինի, մեկ ովենք իսկ նրանք սպանեն։ Շատ խելացի բան ես մտածել, իսկ մտածել ես ինչպես են աշխատելու այդ ռոբոտները։ Դու ես կառավարելու թե իրենք են ինքնուրույն են աշխատելու։ Լավ կլեր, որ ինքնուրույն աշխատեն, բայց կարող է իրենքը չճանաչի հետ։ Դրա համար ուզում ես դու կառավարես։ Հա։ Իսկ արդեն որոշել ես թե ինչ ես ուզում դառնալ, ինչ մասնագիտություն ունենալ։ Բժիշկ։ Ինչ բժիշկ։ Վիրաբույժ։ Այսինքն ապագայում դու կարող ես ռոբոտաշինությունը համատեղել բժշկության հետ եւ ինչ-որ նոր բաներ ստեղծել, որոնք կօգնեն բժշկությանը։ Մտածել ես այդպիսի ռոբոտներ։ Շատ չեմ մտածել, բայց գիտեմ, որ իրանք պետքա բուժեն, մարդկանց տեղը դժվար բաներ անեն։ Բայց չես մտածում, որ ավելի լավ կլինի, որ մարդը բուժի, որտեղ մարդը ավելի լավ կհասկանա վիրուսը։ Շատ բաներով մարդիկ, մեկ-մեկ ռոբոտները, որովհետև կարող եմ ինչ-որ բան դուրս գա կամ բան լի։ Այսինքն ռոբոտը այսպես ասած օգնող լինի, վիրաբույժի ընկերը, իրեն օգնի։ Կարող է, բայց ինչ-որ բան հավի սիրտը հանի, քան թե այդ վիրուսը կամ ինչ։ Գիտեմ, որ դու կարատեի ես գնում։ Հա։ Կպատմես կարատեի մասին, ինչ հաջողություններ ունես, որ գոտին ունես։ Ես հիմա անջագին գոտի եմ։ Համոզված եմ, որ ես սև գոտի ժամանակ կսկսեմ արդեն գնալ մրցումների, ոսկե մեդալներ ստանալ, այտենց ցանկություններ ունեմ, երբ սև գոտի դառնամ։ Դե հիմա էլ կարամ, բայց չէ։ Բայց քեզ ո՞րն է ավելի շատ գրավում, ռոբոտաշինությունը թե կարատեն։ Մի քիչ ռոբոտաշինությունը։ Ավելի շատ ազատ ժամանակ զբաղվում ես երևի ռոբոտաշինության ծրագրերով։ Մեկ-մեկ առաջից ես լե գլուխս եմ ջարդում, որ մտածեմ ինչ որ լավ ծրագիր։ Բայց հենա չի մտնում գլուխիս մեջ։ Դու արդեն շատ հիանալի գաղափար ունես, որ ուզում ես մարդկանց փոխարեն ռոբոտները կրվեն սահմանում, եւ քեզ առաջարկում եմ, որ ամբողջ ուժը դնես այդ ռոբոտի մեջ եւ ստեղծես։ Մենք սպասում ենք այդ ռոբոտին։ Եվ ես քեզ ցանկանում եմ մեծ հաջողություններ եւ մասնակցես մրցույթների, հաղթես այդ մրցույթներում, նոր գաղափարներ ունենաս եւ իրագործես։ Դե ի՞նչ, սիրելի հերոսդատիտողներ, այսօր այսքանը։ Ձեզ հետ Հայքսի սերիաններ։ Կհանդիպենք։ Ես եւ Նատալին վերադարձանք, իսկ դա նշանակում է, որ մեր տաղավարում մեզ հետ է մի շատ տաղանդավոր տղա։ Նա Նարեկ Թովմասյանն է։ Նարեկը մեզ մոտ է եկել Կոտայքի մարզի Փիրեղվան քաղաքից։ Նարեկը երգում է 2 տարեկանից, պատկերացնում եք, եւ արդեն մեծ հաջողություններ ունի, իսկ մնացածը կիմանանք հենց նրանից։ Ողջույն, ողջույն։ Նախ սկզբի համար ուզում եմ իմանալ, թե ինչ ոճի երգեր ես դու երգում։ Հիմնական երգերը, որ ես երգում եմ, դա դասական ոճի են։ Իսկ ինչպես որոշեցիր, որ դու պետք է դասական երգես։ Փոքրից ես հեռուստացույցով շատ էի լսում դասական երաժշտություն, դասական երգեր եւ որոշեցի, երբ ես մեծանամ, նույնպես դառնամ դասական երգիչ։ Քեզ դուր էր գալիս այդ դրված բան, այո։ Սկզբում երևի նմանակում էիր, չէ՞։ Այո։ Հետո արդեն տեսար, որ քեզ մոտ շատ լավ է ստացվում։ Հիշում ես, որ երբ ես առաջին անգամ կատարել։ Առաջին երգը, որ ես կատարել եմ, դա եղել է Սայասնովայի Քամանչան։ Դա ժողովրդական երգ է։ Իսկ քեզ ով տարավ երաժշտական դպրոց, կասես։ Երաժշտական դպրոց տարավ մայրիկս։ Այդ ժամանակ, քանի որ ես փոքր էի, ընդունվեցի 0 դասարան, որից հետո արդեն շարունակվեց իմ երաժշտական կարիերան։ Եվ միշտ սիրով գնում էր, այո։ Այո։ Իսկ երբեք չուսեցիր այլ ոճի մեջ երգել։ Այլ ոճի հիմնականում ժողովրդական կամ դասական իմ վոկալի դասատու Արմենիա Կիրակոսյանը տալիս է, եւ ես սիրով կատարում եմ, բայց հիմնական երաժշտությունը կամ երգը, որը կատարել եմ, դա եղել է դասականը։ Yeah.
Իսկ երբ հեռուստացույցով հիփ-հոփ ժանրի երաժշտություն ես լսում, չես ուզում դու էլ նրանց նման երգել, չէ՞։ Համարում ես, որ պարզ է։ Իսկ ովքեր են քո սիրելի կոմպոզիտորները։ Իմ սիրելի կոմպոզիտորները դա Արամ Խաչատրյան, Ալեքսանդր Սպենդարյան, միջազգային հարթակում Մոցարտ, Բախ, Բեթհովեն։ Հիմնականում նրանց ստեղծագործությունն եմ սիրում լսել։ Իսկ սիրելի երգիչները։ Սիրելի երգիչները միջազգային հարթակում սիրում եմ Լուչանո Բավարոցի, Պլացիդո Դոմինգո, իսկ հայ երգիչ երաժիշտներից սիրում եմ ես Բարսեղ Թումանյանին։ Գեցես, իսկ մտածել ես երբևէ այլ երկրներում որտեղ կուզեիր քո կարիերան, որտեղ ես տեսնում, Հայաստանում թե արտասահմանում։ Հիմնականում ուզում եմ գործունեությունը շարունակել Հայաստանում, որից հետո կարծում եմ արտերկրյա շրջակայություններում կուզենայի շարունակել Իտալիայում։ Արդեն որոշել ես ինչ ես դառնալու։ Այո, որոշել եմ դառնալ պրոֆեսիոնալ դասական երգիչ։ Դու շատ մրցույթներ ես մասնակցել, չէ՞։ Այո։ Վերածնունդ, Art Music, խնդրում եմ պատմիր, ինչպես ստացվեց, ինչ մրցանակներ ունեցար։ Art Music միջազգային մրցույթի մասնակցել եմ 2017 թվականին, որտեղ գրավել եմ երկրորդ կարգ։ Մասնակցել եմ հրաշամանուկ մրցույթ փառատոնին, որը տեղի ունեցել Արամ Խաչատրյանի մեծ համերգասրահում, որտեղ գրավել եմ առաջին կարգը։ Դեվ տեղի ունեցել Կոմիտասի 150-ամյակի և Հովհաննես Թումանյանի ծննդյան տարելիցի կապակցությամբ մրցույթ, որը կազմակերպել էր Սամվել Հարոյանը, որտեղ կազմակերպեցին համերգ, որը նվիրված է նրանց հիշատակին, որտեղ կատարեցի Կոմիտասի ստեղծագործություններից։ Իսկ այդ մրցույթներից ամենակարևորը ո՞րն էր քեզ համար։ Կարծում եմ, որ դա եղել է Կոմիտասի 150-ամյակին նվիրված համերգը։ Ինչու՞։ Քանի որ այնտեղ երգում էին ոչ միայն մանուկ երաժիշտներ, այլտեղ երգում էին պրոֆեսիոնալ երաժիշտներ, Վահան Ազրունին, որոնց ստեղծագործությունները ես շատ եմ սիրում լսել։ Եվ դու հավասարը հավասարին ելույթ ունեցար, չէ՞։ Շատ էիր հնանգստանում։ Այո, քանի որ դա շատ պարտավորեցնող էր, քանի որ այդ պահին ես ներկայացնում էի իմ համայնքը և շատ պատասխանատվու գործունեություն է ներկայացնել հանդիսատեսին նման լուրջ ստեղծագործություններ։ Ինչպես էիր հուզմունքը թաղթահարում։ Հիմնականում իմ հուզմունքը հաղթահարում էր իմ կոնցերտ մեստերը, որը ամեն կերպ փորձում էր իմ մեջ հանել վախը և ասելով, թե իմ մոտ ամեն ինչ լավ կստացվի։ Բայց դու անպայման պետք է հաղթահարես, չէ՞, թե չէ ձայնդ կդողա։ Իսկ ինչպես ես այդ քանի վարկյանում ինչ ես մտածում, որ կարողանում ես հաղթել։ Հիմնական այդ վախը եղել է առաջ շրջանում, երբ ես նոր էի սկսել մասնակցել մրցույթներին, բայց ժամանակի ընթացքում իմ բոլոր հուզմունքները անցան։ Խոսենք դպրոցի մասին։ Ինչ առարկաներ ես սիրում դպրոցում։ Ես առարկաները չեմ առանձնացնում, ես սիրում եմ բոլոր առարկաները, միև մաթեմատիկան, և հայոց լեզուն, և ֆիզիկան, քիմիան։ Բոլոր լավ է սովորում դպրոցում։ Այո։ Եթե ունենայիր կախարդական փայտիկ, ինչ երազանքներ կպահեիր։ Առաջինը աշխարհի խաղաղություն, քանի որ առաջնահերթը դա խաղաղությունն է այս կյանքում։ Երկրորդը ցանկանայի աշխարհում լիներ դեմոկրատիա, հավասարություն, և երրորդ ցանկությունս, որպեսզի բոլոր մանուկները ունենան անհոգ մանկություն։ Իսկ ես համար ինչ ցանկություն կիրականացնեիր։ Ինչ համար կցանկանայի, որպեսզի ես դառնամ պրոֆեսիոնալ երգիչ։ Իսկ ինձ թվաց քո պատասխանների մեջ, որ դու շատ ես մտածում երգիչ մոլորակի մասին, գուցե քաղաքական դաշտ մտնես, հա՞։ Եթե լինեն քեզ նման մարդիկ, նախագահներ, մենք կունենանք հրաշալի և ազատ երկիր, չէ՞։ Մտածիր այդ ուղղությամբ։ Այժմ մենք քեզ համար պատրաստել ենք բլից հարցեր։ Դրանց պատասխանում ես առանց երկար բարակ մտածելու, լավ։ Պատմվածք թե բանաստեղծություն։ Բանաստեղծություն։ Դաշնամուր թե ջութակ։ Դաշնամուր։ Նվիրել թե ստանալ։ Նվիրել։ Ֆուտբոլ թե թենիս։ Ֆուտբոլ։ Մեսսի թե Մարադոննա։ Մեսսի։ Գեցես, շնորհակալություն, որ մեզ հյուր եկար։ Մենք ավելի քան վստահ ենք, որ դու մեզ հաջողություններ կունենաս և բոլորս կապրենք խաղաղ երկնքի տակ, ինչպես ասաց մեր հյուրը։ Դասերից հետո ձեզ հետ մենք ենք, Նատալին և Արաքսը։